принтера ми аз нали цвето. Очно реакция. Принт ана лют скрима хэта вял. Хантире вор принтер имеш мана целя чумур пласт хохт. Մրտված ինչ-որ թուղթ ճղված չկա պրինտերի մեջ, չի երևում։ Քանդենք պրինտերը, որից հետո կտեսնենք, թե ինչն է խնդիրը։ Հնարավոր է ինչ-որ դաչիկի պրոբլեմ լինի, որն էլ ցույց տա, որ իբր թուղթ կա ճմրտված մեջը։
նաև խնդիրը թղթի հետ մեր պրինտերը քաշի տարել է նաև մազի բրոշկա ավելի քանդել, որովհետև վաճառը հենց այդ բրոշկեն էր։ Թեթև հավաքենք պրինտերը, փորձենք տեսնենք տպել թե ոչ։ Պրինտերը սկսեց աշխատել, պատճառը սա էր, անզգուշությամբ թղթի հետ քաշել էր նաև մազի բրոշկա։
Ոչ